Բարև ձեզ, սա է ԷԴԻԹ-ի հարցազրույցն է, ես զրուցելու եմ քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բադալյան։ Բարև ձեզ։ Ադրբեջանի կողմից ցանցազրծված պատերազմը շարունակվում է, մարտական գործողությունները շարունակվում են, բայց կա հարցերի մի շրջանակ, որոնց ուշ կարելի է ինչ-ինչ դիտարկումներ եւ ինչու ոչ նաեւ վերլուծություններ անել, դրանցից մեկն այն է, թե ինչու Ադրբեջանը գնաց նման լայնածավալ ռազմական գործողությունների, ունենալով եւ ապրիլյանի դարը, դասը եւ Տավուշի։ Նախ մինչ այդ կուզեմ ցավակցությունս հայտնել մեր բոլոր զոհված զինվորների եւ խաղաղ բնակիչների հարազատներին։ Ադրբեջանի քայլը անշուշտ պայմանավորված էր հենց այն դարը իրավիճակով, որում գտնվում է Ալիևը անձամբ որպես նախագահ այդ երկրի եւ ընդհանրապես իշխանությունը որպես ամբողջություն եւ բուրգ, հաշվի առնելով այն տրամաբանությունը, որի վրա կառուցված էր այդ իշխանությունը, այսինքն հաղթել հայերին, հաղթանակի հասնել հայերի նկատմամբ եւ այդ ապելությունը նաեւ այդ քաղաքականությունը հանգել էր շատ օրինաչափ փակ ուղու, որովհետեւ ես կարծում եմ անհեթեթություն էր մտածել, որ Ադրբեջանը կարողանալու է երբևէ հաղթել հայերին։ Եվ այդ փակուղին հիմա բերել է անելանելի վիճակի Ալիևին։ Այդ անելան, այո, բայց այստեղ նույնիսկ իր դեմքի փրկության հարցը չի արդեն։ Ես կարծում եմ Ալիևի փրկության հարց մեծ հաշվով այլևս չկա։ Հարցն այն է, թե Ալիևը ինչպիսի զոհաբերության կենթարկվի այս ավանտյուրայի արդյունքում, այսինքն քաղաքական կլինի այդ զոհաբերությունը, թե նա ընդհուպ կարիք կունենա անգամ կյանքի երաշխիք ակնկալել այս զարգացումների, այս արկածախնդրության վերջնարդյունքը։ Չեն չափազանցնում կյանքի։ Ես կարծում եմ հասունանում է Ալիևի զոհաբերման հեռանկարը աշխարհակաղակական իմաստով, եւ ի վերջո, եթե այս արկածախնդրության հարցում նա գոնե այս պարագայում չկարողանա գտնել կանգնելու սահմանը, իր կանգնելու սահմանը, ապա ես չեմ բացառում, որ այո, ընդհուպ արժանանա հենց այդ հեռանկարին, եւ այդ երաշխիքը կփնտրի Թուրքիայում, բայց պարզել չեն ունի, թե Թուրքիան ում կհանձնի Ալիևին։ Թուրքիայի մասին կխոսենք, բայց եթե չգտնի իր կանգնելու սահմանը, բայց Ադրբեջանից հնչող ռետորաբանությունը դրա մասին չի կարծես թե։ Եվ հենց դա վկայում է, որ իսկապես իրավիճակը վաբանկ է Ալիևի համար, այսինքն այդ վերջնագրային տեքստերը, որ սա, եթե չեմ սխալվում, այս հայտարարել է, որ հայրենական պատերազմ է, Ղարաբաղը մերն է եւ այլն, սա վկայում է իսկապես այն մասին, որ անելանելի դրության մեջ է։ Եվ այս դրությունը մենք շատ հստակ տեսանք հուլիսի մարտերից հետո, երբ Ադրբեջանը Հայաստանից գրած պարտությունից հետո կանգնել էր ընդհանուր իշխանապողության շեմին։ Ալիևը նույնիսկ ադրբեջանցիներին էր մեղադրում, որ դուք ինձնից պատերազմ եք պահանջում, բայց չգիտեմ, մի քանի տասնյակ հազար հավաքվածներից մի քանի հարյուր ընդամենը։ Հետո փորձեցին դաշտել, բայց արդեն ասել է։ Այստեղ Թուրքիան հասավ եւ պահեց Ալիևին իշխանության շատ հասկանալի հաշվարկով։ Ալիևը վերածվում է Թուրքիայի համար շատ լավ հարմար գործիքի։ Հիմա էլ Թուրքիան հասել է։ Այո, հունիսյան մարտերից հետո մենք տեսանք, որ Թուրքիան պարզապես կլանեց Ադրբեջանը, օգտվելով իրավիճակից, պահեց Ալիևին, թույլ չտվեց, որպեսզի ավելի վատթար զարգացումներ լինեն նրա համար, ամեն ինչ դուրս գրեցին արտգործնախարարության վրա Մամեդիարովի եւ նրա թիմի, եւ Ալիևը այդպիսով դարձավ քաղաքական մահապարտ Թուրքիայի համար։ Բայց այս արկածախնդրությունը ես կարծում եմ նրան կվերածի հենց արդեն ֆիզիկական իմաստով մահապարտության։ Դրա մասին եմ խոսում, որովհետեւ Ալիևը հիմա խաղում է ռեգիոնալ մեծ պատերազմի կրակի հետ։ Եվ այս իմաստով Ալիևը հարցակվելով Արցախի վրա կրկնեմ Թուրքիայի հրահանգով, որովհետև Ալիևն ինքը բացարձակ ունակ չէ պատերազմի մասին այդպիսի ճակատագրական եւ լուրջ որոշումներ կայացնելու։ Ալիևը հարցակվելով Արցախի վրա դեֆակտո հարցակվում է, ընդհանրապես ես կարծում եմ, միջազգային անվտանգության համակարգի վրա, անմիջականորեն Իրանի, Վրաստանի, Ռուսաստանի շահերի վրա։ Իհարկե այստեղ բավական բազմաշերտ է իրավիճակը, բայց իսկապես խաղում է ռեգիոնալ կրակի հետ։ Եվ այս մարդը վաղ թե ուշ զորաբերվելու է, այսինքն ես չեմ կարծում, որ որևէ մեկը թույլ կտա ծավալել այդ աստիճան։ Հիմա Թուրքիան փրկում է, թե զոհաբերում է։ Թուրքիան մի տեսակ անպարտելի խաղի մեջ է այս իմաստով։ Իհարկե ակնհայտ է խնդիրը Անկարայի։ Անկարայի խնդիրը նախ Ադրբեջանում գերազդեցության հասնելն է եւ այնտեղ բացառել այլևս Իրանի եւ Ռուսաստանի խաղալու էական խաղացող լինելու շանսը Ադրբեջանում։ Իհաշիվ սուբյեկտայինության Ադրբեջանի։
իհարկե Ադրբեջանում իր քաղաքական ազդեցության։ Այո, ամբողջապես այդ երկիրը դառնում է Թուրքիայի կցորդը։ Եվ այս իմաստով այդ գերազդեցությունը հաստատելը Թուրքիայի համար ունի մի քանի նպատակ իհարկե։ Ռուսաստան եւ Իրանի արանքում հաստացի թուրքական ֆորպոստ է ձևավորվում ամբողջապես։ Սա Թուրքիային խաղացող կդարձնի Կասպիցի ավազանում։ Դրան հաջորդ արդեն կենտրոնասիական ռեգիոնն է, որտեղ թուրքալեզու պետությունների հանդեպ Թուրքիայի հավակնությունը շատ հստակ է, եւ ել չեմ ասում արդեն միջև Չինաստան հասնելը, եւ Չինաստանի ընդհանուր մոտենալ Չինաստանին։ Եվ իհարկե Կովկասի առումով Թուրքիան մեծ հաշվով ունի հետեւյալ խնդիրը. հայկական հաղթանակը եւ հետո ձևավորված Եռանախագահությունը Միսկի խմբի հաստացի Թուրքիային լուսանցքում է դրել Կովկասի ռազմաքաղաքական անվտանգության համակարգի դերակատարության տեսանկյունից։ Եվ Թուրքիան տարիներ շարունակ ձգտում է հենց դրան, որ ես էլ պետք է լինեմ դերակատար։ Ոչ միայն Փարիզ, Վաշինգտոն, Մոսկվա ձևաչափում պետք է վճռվեն հարցերը, իսկ ինչի Արցախի հարցը, Արցախի հարցը դա ռեգիոնալ անվտանգության համակարգի հարցն է։ Արցախի հարցը քանդել է 100 տարի առաջ ռուս-թուրքական համաձայնության բաժանված ռեգիոնը, եւ այստեղ է նաեւ Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունների ամբողջ հակասականությունը, կռիվ հաշտություն, կռիվ հաշտություն։ Եվ այս իմաստով Թուրքիայի նպատակը Ադրբեջանի հարցում հենց այստեղ է, եւ պատերազմի մղել Ադրբեջանին օգտագործելով Ալիևի այդ փակուղային վիճակը, Թուրքիայի համար այս հարցերը լուծելու հնարավորություն է։ Եթե չստացվի այս հնարավորությունը, ապա Թուրքիան շատ հանգիստ դուրս է գրելու այդ անհաջողությունը Ալիևի վրա։ Մինչ այդ իհարկե փորձելով Ադրբեջանում հենց մաքրել իշխանությունը ռուսական կամ իրանական ազդեցության հնարավոր սեգմենտներից, Իրանի ազդեցության օջախները Ադրբեջանում թուլացնել եւ այլն, որովհետեւ հետո հնարավոր լինի արդեն հաստատել ամբողջապես նոր թուրքական իշխանություն, կարծում եմ Անկարայի ռազմավարությունը այս տեսանկյունից այդպես է։ Եվ մի բան էլ, եթե Անկարային հաջողվի այս արևելյան ուղությամբ էական ուժեղացում աշխարհակաղակական դիրքի, ապա սա լրջագույն խնդիրների է բերելու Եվրատլանտյան անվտանգության համակարգին, որտեղ Թուրքիան ուժեղանալու է նաեւ նրանց հետ խոսելիս։ Հիմա մենք տեսնում ենք նրանք գործնականում ոչ մի բան չունեն Թուրքիայի դեմ։ Թուրքիան զսպել կարող է Միացյալ Նահանգները միայն, բայց նաև Եվրոպայի հետ իր հարաբերության առումով ամենևին այսպես ինտենսիվ չէ այդ հարցում։ Եվ այս իրավիճակում արևելք դեպի արևելք ուժեղացող Թուրքիան լինելու է մեծ գլխացավանք արդեն նաև Եվրատլանտյան համակարգի համար։ Այսինքն այսօր չափազանց մեծ խաղադրույք կամ չափազանց մեծ խաղ է սկսված Արցախի դեմ պատերազմով, եւ նաեւ այստեղ է Հայաստանի համար ճակատագրականության եւ վճռորոշության խնդիրը, որը մենք տեսնում ենք նաեւ հռետորաբանությունում վարչապետի խորհրդանի ելույթը, ուղերձը, եւ այստեղ մենք իսկապես վճռելու ենք մեզ համար կարեւորագույն եւ ճակատագրական հարցեր։ Մենք լուծելու ենք մեզ համար կարեւորագույն եւ ճակատագրական հարցեր, բայց դատելով ձեր մեկնաբանությունից, հիմա Արցախի եւ Ադրբեջանի սահմանագծին բախվում են ոչ թե հայ-ադրբեջանական, ոչ միայն հայ-թուրքական շահերը, այլ նաեւ ռեգիոնալ ռազմաքաղաքական շահերը, դուք նշեցիք արդեն որ ուղություններով։ Հիմա այս համատեքստում նշվեց հատկապես Ռուսաստան եւ Իրան, նրանց ընկալումը եւ արձագանքը ինչպիսին է։ Նրանց ընկալումը եւ արձագանքը անշուշտ շատ հարաբերական է։ Ես նրանց մտահոգությունների եւ ռիսկերի մասին խոսեցի, բայց նաեւ հասկանալի է, որ նրանք ոչ Թուրքիայի հանդեպ, ոչ Ադրբեջանի հանդեպ չեն գնա առերևույթ, այսպես բացահայտ հակառակորդի վարկագծի, չեն գնա շատ կոշտ հայտարարությունների եւ այլն, որտեղ նշեցի նրանք ունեն խնդիր Ադրբեջանում մրցակցել Թուրքիայի հետ, եւ Ադրբեջանը այսպես անդառնալի կորսվող սեգմենտի իրենք չեն վերացի, առավել եւս թե Թուրքիան, թե Ռուսաստան, թե Իրանը եւ թե Ռուսաստանը այլ ռեգիոններում ունեն այլ հարցեր, որտեղ Թուրքիայի հետ ընդհանուր շահեր կարող են լինել, այսինքն նրանք աշխատելու են Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, հետեւաբար անշուշտ ունեն խնդիր թույլ չտալ Թուրքիայի ուժեղացում, բայց ակնկալել, որ նրանք այնպիսի դիրքորոշում կունենան, որ կդիտարկվի որպես հակառակորդ Թուրքիան կամ Ադրբեջանը, ես կարծում եմ սա իրատեսական չէ, եւ մենք էլ պետք է հաշվի առնենք իհարկե դա, մենք սա պետք է հաշվի առնենք, ես կարծում եմ մենք հաշվի ենք առնում, եւ այստեղ է նաեւ, որ մենք, այո, հայտնվելով այս լայն շահերի բախման տիրույթում, մենք պետք է կարողանանք ինքնուրույն մեր դիմադրունակությունը ապահովել այն աստիճան, եւ ես կարծում եմ մեր բանակը այս խնդրում
բացարձակ կասկածի տեղիք չի թողնում, որպեսզի մենք կարողանանք այդ ինքնուրույն դիմադրությամբ այդ լայն շահերի համատեքստում խաղացող լինել եւ ոչ թե լինել օբյեկտ, որի հաշվին կարող են լուծվել շահերը։ Սա է նաեւ մեր գլխավոր խնդիրը, այս խնդիրը անշուշտ լուծվելու է ռազմական դաշտում մեր բանակի գործողություններով եւ իհարկե նաեւ քաղաքական դաշտում մենք պետք է ինտենսիվ աշխատենք բոլոր ուժային կենտրոնների հետ ունենալով այդ ընդհանուր շահերը, որովհետեւ գործնականում այսօր Թուրքիայի այս ուժեղացումը կամ այդ հավակնությունները մեծաշով որևէ երկրում չունեն հավանություն, այսինքն որևէ երկիր շահագրգռված չէ դրանով։ Իհարկե մենք կարող ենք դիտարկել, թե ով ինչ աստիճան շահագրգռված չէ, բայց այդուհանդերձ շահագրգռված չէ, սա դիվանագիտական ու քաղաքական աշխատանքի մեջ է։ Իրանի եւ Ռուսաստանի մասով խոսեցինք, բայց այնտեղ կան երկրներ հակաթուրքական ինչ որ ձևաչափեր են ստեղծվում, չգիտեմ վերջիջան, Սաուդյան Արաբիան հայտարարեց, որ Թուրքիայի նկատմամբ ապրանքների արգելափակում է իրականացնում։ Առավել եւս այո, Թուրքիայի այդ էքսպանսիոն քաղաքականությունը հիմա գործնականում համաշխարհային խնդիր է դարձել։ Իհարկե, այստեղ էլի նշեմ, տարբեր ուղություններով տարբեր աստիճանի հակադրություն կա, բայց սա դաշտ է մեզ համար, որ թույլ է տալիս իհարկե աշխատել, բայց էլի կրկնեմ, ամենակարևորը եւ առանցքային այն է, որ մենք պատկերացնենք, որ որևէ մեկը մեզ համար չի ուժգնացնելու կամ չի սրելու այն անհամաձայնությունը Թուրքիայի հետ, որ գուցե ունի ինքը։ Հետևաբար մենք միշտ պետք է դիտարկենք այս հանգամանքը եւ հաշվարկելիս մեր քայլերը մեր առավելապես մեր ուժերի եւ մեր կարողությունների վրա կատարենք խաղադրույքը եւ շեշտադրում։ Այսինքն մենք բացի հայտարարություններից շատ դեպքերում հավասարակշռող, այսպես հա, հավասարության նշան տնող երկու կողմերին էլ կոչանող հայտարարություններից առավել որևէ բան պետք չէ սպասել ոչ մի կողմից։ Չէ, սպասել պետք է, այսինքն քաղաքական մեր աշխատանքը կարող է ունենալ տողատակային, այսպես ասենք, ստորջերիա էֆեկտ, այսինքն այդ երկրները կարող են բաց սրություն չտալ իրենց դիրքորոշումներին, բայց տողատակում այո, կարող են աշխատել մեզ հետ շատ լավ։ Այսինքն այստեղ ամենևին այն չէ, որ մենք բացարձակ որևէ ակնկալիք չպետք է ունենանք, բայց առանցքային այն է, որ մեր հաջողությունը այդ ուղություններով տարբեր որևէ երկրների հետ աշխատանքում դիվանագիտական քաղաքական էապես պայմանավորված է լինելու, թե մենք մեր կարողությամբ ինքնուրույն որքան ենք կարող դիմադրել եւ հետ մղել եւ խնդիրներ դնել արդեն Ադրբեջանի եւ ինչու ոչ նաեւ Թուրքիայի առաջ։ Սա է պայմանավորելու, թե մեր հետ ինչպես կաշխատեն Միացյալ Նահանգները, ինչպես կաշխատի Ռուսաստանը, Իրանը եւ մի շարք այլ երկրներ։ Այսինքն կոնկրետ մեր արձանագրած արդյունքներից է կախված միջազգային։ Անշուշտ ամեն ինչ վճռվում է հիմա ռազմաճակատում մեր բանակի գործողություններով, ամեն ինչ այնտեղ է վճռում եւ սա անքննելի է, սրա դեմ ընդհանրապես որևէ վիճահարույց բան չեն կարող դնել, այսինքն սա անվիճելի է եւ բանակի այնտեղ արձանագրած արդյունքը մենք պետք է քաղաքական կապիտալիզացիայի ենթարկենք եւ իհարկե նաեւ փոխադարձաբար փորձենք քաղաքական արդյունքով թեթեվացնել նաեւ բանակի խնդիրները եւ անելիքները։ Իսկ այս օրերի զանգերը, հաղորդակցությունները, հայտարարությունները եւ այլն, ինչ են հուշում էլի Իրանի եւ Ռուսաստանի մասով։ Ռուսաստանի նախագահին էլ ասում են Նոբելյան մրցանակի են ներկայացրել խաղաղության։ Ոնց որ թե առաջին անգամ նշեցին։ Այս զանգերը իհարկե այդ աշխատանքն են, որոնք էլի նշեմ, առերևույթ դրանք կարող են շատ հերթապահ եւ առողակարքային դիտվել, բայց կերտնեմ, տողատակում դրանք կարող են ունենալ էֆեկտ, այսինքն ամեն ինչ կախված է, էլի գալիս եմ նույնին, թե ինչպես է այնտեղ հարցերը լուծում մեր բանակը, այստեղ մենք որևէ անվստահության կամ կասկածի տեղի կարծես թե ունենալու որևէ առիթ չունենք, եւ ինչպես ենք մենք կարողանում քաղաքական դաշտում Թուրքիայի շուրջ այդ ընդհանուր անհամաձայնության, հակասությունների եւ այլն իրավիճակը ինչպես են կարողանում կապիտալիզացնել եւ տարբեր ուժային կենտրոնների շահերը համադրել մեր շահերի հետ։ Վերջին հաշվով մեր գլխավոր խնդիրը ի՞նչն է։ Հետեւյալը, որ մենք աշխարհին կարողանանք շատ հստակ փաստարկված ցույց տալ, եւ այստեղ կարծում եմ կան միանգամայն նպաստավոր հանգամանքներ, որ հայկական բանակը այսօր Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը չէ, որ միայն պահում է։ Հայկական բանակը այսօր Կովկասում պահում է քաղաքակիրթ աշխարհի անվտանգային համակարգը։ Այսինքն մենք այստեղ պահում ենք քաղաքակրթության եւ ահաբեկության սահմանը։ Մենք պահում ենք առաջադիմության եւ հետադիմության սահմանը եւ ոչ միայն այսօր մենք միշտ ենք դա պահել, այսինքն մենք 3 տասնամյակ մեր բանակը զբաղված է այդ խնդրով։
Եվ հիմա առավել եւս սրվել է այդ խնդիրը։ Մենք ապահովում ենք միջազգային անվտանգային համակարգի կայունությունը, ես նշեցի պատճառները։ Մենք այստեղ ապահովում ենք Իրանի անվտանգությունը, նաեւ եթե ավելի մանրամասնենք, որովհետեւ եթե Թուրքիան ուժեղանում է Իրանի հյուսիսում, սա մեծ մարտահրավերն է լինելու Իրանի համար։ Մենք այստեղ ապահովում ենք ռուսական պետականության ապագան, այն իմաստով, որ ռուսները շարունակելու են Թուրքիայի խնամքի տակ գտնվող ռեգիոնալ խաղացող լինել, որովհետև մեծ հաշվով իրենք Թուրքիայի խնամքի տակ գտնվող ռեգիոնալ խաղացող են։ Եվ մենք տեսնում ենք, թե պետ փորձ արվեց այդ Մինսկի խմբի ձևաչափով դուրս գալ դրանից եւ Վաշինգտոն, Փարիզ, Մոսկվա ֆորմատով լուծել, բայց ելի անընդհատ Թուրքիան կարողանում է վերադարձնել Ռուսաստանին իր հետ խաղալու տիրույթ, եւ այս կռիվը շատ երկար շարունակվում է այդ պարբերաբար զիգզակներով, այսինքն այստեղ հարցերը իսկապես բազմազան են, եւ անշուշտ չափազանց կարեւոր է Միացյալ Նահանգների դիրքորոշումը։ Եվ այս տեսանկյունից այսօր նահանգների պետխարտուղարության հայտարարության մեջ բավական ուշագրավ հանգամանք կար, որ արտաքին միջամտությունները չեն նպաստում իրավիճակի կարգավորմանը եւ զարգացմանը։ Այս տեսանկյունից ակնհայտ էր ակնարկը Թուրքիայի հասցեին, եւ սա եւս վկայում է, որ մենք ունենք աշխատանքի հուսադրող հնարավորություն նաեւ Միացյալ Նահանգների քաղաքական իմաստով։ Վերջին հաշվով մի հետաքրքիր հանգամանքի վրա էլ ուշադրություն դարձնեմ։ Ռուսաստանի փոխարտգործնախարարը մի հայտարարություն էր արել, որ կոչ են անում զսպվածության կոչ են անում արտաքին եւ ներքին խաղացողներին, եւ նշում էր, որ Ռուսաստանը Մինսկի խմբի, որպես Մինսկի խմբի համանախագահ, փորձում է կարգավորել իրավիճակը եւ զբաղվել խաղագործընթացը վերադարձնելով։ Այստեղ նշмарվում է բական հետաքրքիր նույնություն Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի այդ շեշտադրումներում, որոնք ուղղված են Թուրքիային, եւ կարծում եմ շատ հնարավորություն կա, համենայն դեպս աշխատանքել այս ուղղությամբ անելու անհրաժեշտություն կա, բայց հնարավորություն կա Վաշինգտոն-Մոսկվա որոշակի պայմանավորվածության, որովհետեւ Ռուսաստանը այստեղ Թուրքիային կարող է զսպել միայն Միացյալ Նահանգների հետ գործակցված։ Եվ եթե կարողանան պայմանավորվել, որ այստեղ այդուհանդերձ Ռուսաստանը իր դիրքը պահում է ռեգիոնալ անվտանգության պարեկի տեսանկյունից, բայց արդեն Միացյալ Նահանգների, ոչ թե Թուրքիայի հետ, այսպես ասեմ, պայմանավորվածությամբ, ապա այստեղ հետաքրքիր փոփոխություններ կարող են լինել ընդհանուր տրամաբանության առումով, եւ ես կարծում եմ նաեւ այս ռազմավարական հեռանկարներն են, որ Անկարային անհանգստացնում են եւ մղում են հնարավորինս ավելի ինտենսիվացնել այդ շանտաժի տարերը։ Մենք անընդհատ եւ շարունակաբար խոսում ենք արտաքին արձագանքների մասին, ռեգիոնալ գերտերություններ եւ այլն, եւ կարծես այսպես ուշադրությունից դուրս ենք թողնում ներքաղաքական արձագանքը, սա էլ հետաքրքիր դրսևորումներ ունեցավ։ 14 կուսակցությունների հայտարարություն, բան։ Սա միանգամայն կարելի է ողջունել, այսինքն մենք որպես պետություն ընդհանրապես շատ վաղուց պետք է եկած լինեինք Արցախի հարցում այդ համազգային կոնսենսուսին, այսինքն մենք կարող ենք ներքին կյանքում ունենալ ամենասուր անհամաձայնությունները, միմյանց հանդեպ մեղադրանքներ, չգիտեմ, կոշտ ռետորաբանություն, բայց Արցախի հարցում մենք պետք է գծած լինեինք մեր համազգային կոնսենսուսի սահմանը շատ վաղուց։ Դե այն ինչ կատարում է ոչ թե կոնսենսուսի սահմանը հիմա ինչ որ կատարում, այլ պարզապես պատերազմական իրավիճակը, մեր քաղաքական հարցերը թողնում ենք մի կողմ տարածայնությունները, բայց որ նայում ես այդ նույն քաղաքական ուժերի մոտ, նրանց լիդերների մոտ, առաջին երեք նախագահների մոտ տարբեր դիրքորոշումներ։ Ես հենց դրան էի ուզում շարունակել գալ, այսինքն այս պատերազմական իրավիճակում միանգամայն ողջունելի այդ համախմբվածությունը պետք է քաղաքական իմաստով, եթե հնարավոր է այսպես ասել, ինստիտուցիոնալացնել հետագա արդեն խաղաղ պայմանների համար, այսինքն Արցախի հարցում մենք պետք է ձևավորենք այդ համազգային նշաձողը եւ որպես ազդակ հղենք բոլոր ուժային կենտրոններին, այսինքն բոլոր ուժային կենտրոններում պետք է մի հստակ եւ մի արժեք ազդակ ստանան, որ Հայաստանի ներքին կյանքում որևէ մեկը չի կարող օգտագործել Արցախյան հարցը որևէ խնդիր կամ ազդեցության որևէ պայքար լուծելու համար, որևէ կենտրոնի մտքով անգամ չի կարող անցնել, որ Արցախի հարցը հնարավոր է դարձնել Հայաստանի վրա ներքաղաքական ազդեցության գործիք։ Եվ դրա համար նշում եմ, որ միանգամայն ողջունելի է այս միասնականությունը, բայց շատ կարևոր է, որ գոնե այս պատմական շրջափուլում այն խնդիրը, որ մենք պետք է լուծած լինեինք այդ իմաստով դեռևս գուցե 25-30 տարի առաջ, կարողանանք լուծել այժմ, եւ շատ կարեւոր է, որպեսզի երբ հաստատվի խաղաղություն, չգիտեմ երբ դա տեղի կունենա, բայց երբ հաստատվի խաղաղություն, մեր քաղաքական օրակարգում այդ հարցը, ինչի մասին հիմա խոսում էի, չկորի
Եվ մենք շատ արագ չվերադառնանք այդ գզվրտոցային եւ ոչ մենք չկորի էս պատերազմական իրավիճակը նաեւ այդ ամենից ավելի արագացնում է ասենք մինչև հիմա եթե մենք լավագույն դեպքում կարող էինք խոսել արցախի այդ ռազմաքաղաքական տաշինքի անվերության մասին հիմա արդեն առաջի պլան է մղում ճանաչել չճանաչելու խնդիրը արցախի անկախությունը արցախի հետ հայաստանի հարաբերության հարցը իհարկե կարևոր է ես ավելի շատ նկատի ունեի ոչ թե արցախ-հայաստան հարաբերության ձևաչափի շուրջ քննարկումները այլ ներքաղաքական այդ նշաձողի ձևավորումը որ այդ ներքաղաքական նշաձողի մեջ էլ հենց այս հարցը էլի այո դա էլ է ներառվում սա նաև ընդհանրապես պետական քաղաքականության կարևոր հարց է ես կարծում եմ այդ հարցը կախված է լինելու քաղաքականության իմաստով որոշումների իմաստով թե առաջիկա օրերին ինչպեսին կլինի ադրբեջանի վարկագիծը եւ եթե ադրբեջանը շարունակի լարվածության այս ինտենսիվ զարգացումը ապա շարունակվի ես կարծում եմ կախված է լինելու դրանից հայաստանը որպես զինանոցի գործիք բայց ընդհանրապես հետեւյալ խնդիրն է մենք այս շրջափուլում մենք պետք է դնենք ոչ միայն ռազմական հաջողությունների խնդիր, այլ նաև Արցախի արդյունք քաղաքական հաջողությունների, այսինքն մենք պետք է արմատապես նոր բովանդակություն բերենք եւ Ադրբեջանը չակերտավոր տվել է այդ հնարավորությունը, Ադրբեջանի այս արկածախնդրությունը մեծ հնարավորություն է բովանդակային իմաստով արմատապես փոխել։ Մենք սա սկսել էինք Թավշյա հեղափոխությունից հետո, Հայաստանը մի շարք էական հարցադրումներ առաջ բերեց բանակցային գործընթաց, հիմա Ադրբեջանը իր այս արկածախնդրությամբ եւ ահաբեկչական բնույթի արկածախնդրությամբ ընդ որում սա միայն ռազմական գործողություն չէ, սա ահաբեկչական գործողություն է նաև քաղաքացիական բնակության դեմ։ Մեզ տվել է նաև քաղաքական առումով այդ շեշտադրումները դնելու եւ բեկումնային նոր բովանդակություն բերելու հնարավորություն։ Մենք հարցելու ավարտենք, հասկանալի է, որ նման իրավիճակում կանխատեսումներ անելը չափազանց անշնորհակալ գործ է, այդուամենայնիվ հնարավոր է ինչ որ բան կանխատեսել սրաշարունակականության, տևողության եւ ավարտի մասին։ Ես կդժվարանամ կանխատեսել համենայն դեպս այսօրվա աշխարհի ամենաբնորոշ հատկանիշը այդ անկանխատեսելիությունն է դարձել։ Ես սակայն քիչ հավանական եմ համարում, որ իրավիճակը զարգանա ընդհանուր ռեգիոնալ լայն սպառնալիքների մասշտաբի, այսինքն այդ ռիսկերը դառնան իրականություն։ Բայց կրկնեմ, էլի անկանխատեսելիության հանգամանքը իսկապես անշնորհակալ գործ է դարձնում, բայց այդ մասշտաբը համարում եմ քիչ հավանական։ Առավել եւս կգտնեմ ամեն ինչ ես կարծում եմ կախված է մեր բանակի հարվածի պատասխան հարվածի ուժգնությունից։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ ADTV արտասուցիչների եթերում ես զրուցում եի քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ, հետևեք մեզ Արմդելի ընկայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, կհանդիպենք։